Adana Karakum Osmanyan Kaysarutyan amenamut horerin sksvets ughbergutyun vor himk handisatsav hayot tsegaspanutyan 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչրագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված։ Սա է պատմությունը։ Հին Կիլիկիայի ծոցում դու բազմած, ինչպես արծիվ մեհի մատանած, երկնքից լազուր օդդ ջինջ մաքուր, հաջն զեյթուն սիս մեր ադանած. Հետապնդվողները հրաժարվեցին իրենց կյանքից և իրենց տեղը գտան Աստծո մոտ հավիտենական կյանքում։ Եթե նույնիսկ աշխարհը մոռանա, Աստված կհիշի նրան չարչարանքները։ Նրանք այլևս չեն չարչարվի, քանզի Աստծո միակ որդին Հիսուս Քրիստոսը, որը մահացավ ու համբարձվեց, կլինի նրանց հովիվը և կուղեկցի դեպի զուգալ աղբյուրները ու կմաքրի արցունքները նրանց աչքերից, և նրանք փարվելով Աստծո գահին կերքեն Աստծո երգը, եղել է, կա և միշտ կլինի։ Oh,
Քրիստոս։